Միացյալ Նահանգներն ու Միացյալ Թագավորությունը տեղեկացրել են մեկ օրվա ընթացքում կորոնավիրուսից մահացած մարդկանց ամենամեծ թվի մասին։ ԱՄՆ-ում մահացությունները ավելացել են 1800-ով։ Աշխարհի մակարդակով մահացությունների թիվը անցել է 73,000-ը։ Ըստ Առողջապահության համաշխարհային կազմակերպության, կորոնավիրուսով վարակված անձանց թիվը հասել է մոտ 700,000-ի։ ԱՄՆ-ից հետո երկրորդ ամենամեծ թվով դեպքերը գրանցած Իսպանիայում, երկրորդ օրը լինելով, նորից սկսել է աճել մահացությունների թիվը, երբ նախորդ 4 օրերի ընթացքում մահացությունների թիվը գրանցել էր հանգում։ Այստեղ մինչ այժմ մահացել է մոտավորապես 13,800 մարդ։ Մահացությունների ամենամեծ թիվը դեռևս Իտալիայինն է, որտեղ կորոնավիրուսին զոհ է գնացել մոտավորապես 17,200 մարդ։ Այստեղ ևս մահացությունների թիվը անցած օրերի ընթացքում հիմնականում տատանվում է, երբեմն գրանցելով արագության անկում, երբեմն մեծացում։ Բայց հուսադրիչը այն է, որ մեծանում է ապակին բացների թիվը։ Միայն Իտալիայում անցած մեկ օրվա ընթացքում հիվանդանոցներից դուրս է գրվել 1555 մարդ, այստեղ ապակին բացների թիվը հասցնելով 24,400-ի։ Ֆրանսիայում, որտեղ արդեն 4-րդ շաբաթն է ընթանում լիակատար արգելափակումը, կորոնավիրուսից մահացածների թիվը հասել է 10,400-ի, սակայն հիվանդանոցներում նվազել է հիվանդության ծանր դեպքերի թիվը, այստեղ ևս մեծանում է ապակին ողների թիվը։ Ֆրանսիայում մինչ այժմ լիովին ապակինվել է 19,337 մարդ։ Մեծ Բրիտանիայից ստացված հաղորդագրությունների համաձայն վերակենդանացման բաժանմունքում գտնվող երկրի վարչապետ Բորիս Ջոնսոնի օրգանիզմը ընդունում է բուժումը, և ըստ պաշտոնական հաղորդագրության Ջոնսոնը ցույց է տալիս ապակինվելու նշաններ։ Հիշեցնենք, որ նա հիվանդանոց էր տեղափոխվել 3 օր առաջ մարմնի բարձր ջերմության պատճառով, նրա մոտ թոքաբորբ չի հայտնաբերվել։ Այս երկրում մեկ օրվա կտրվածքով զոհերի թիվը ավելացել է 786-ով, ընդհանուր թիվը հասցնելով 6,160-ի։ Ճապոնիայի աճում է այն քաղաքների թիվը, որտեղ իշխանությունները հայտարարում են արտակարգ դրություն։ Այս երկրում այսօր կա գրանցված մոտ 4,000 վարակակիր, մահացել է ավելի քան 80 մարդ։ Չինական Ուհան քաղաքը, որտեղից սկսվեց այս համաշխարհային համաճարակը, որոշել է հանել արտակարգ դրությունը, քանի որ այստեղ կորոնավիրուսից մահացության դեպքեր այլևս չկան։ Այս մասին է հայտնում Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, իսկ առևտրի համաշխարհային կազմակերպությունը հայտնում է, որ 2020 թվականին նախորդ տարվա համեմատ համաշխարհային առևտրի ծավալները այս համաճարակի պատճառով կկրճատվեն 13-ից 32%-ով։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։